Իմ վիճակը բա։ Ես երկրորդն եմ։ Իդեպ շատ լավ տիկնիկներ են Հայաստանից ենք պատվիրել։ Հայերեն են խոսում ու երեխեքին ստեղ պետք է։ Նայի, մոր։ Ուր է ձեղը։ Սեղ մի։ Ոնց որ շատ է հավանել Մարիան, շատ էս խաղալիքը։ Մար սիրում է սիրան։ Շատ է սիրում։ Ունե, որ մի բան շատ ա սիրում կամ ուզում ա, անպայման տենց ա անում։ Վայ, շատ շատ լավն ա։ Սոր ինձ Մարիան ա հյուրեկել, ու նստել արդեն Էլիզայի աթոռին։ Հեյ, հեյ։ Բնականաբար Լիլուն սենց մորքուրություն է անում։ Եսը մեզ լավոր ա սպասում մի խոսքով։ Եվ քանի որ Ռոբերտը գտնվում էր մանկապարտեզում, ես շտապ պետք է գնայի նրա ետևից, առիթ հանդիսացա, որպիսի Մարիան մնա Մերիի մոտ։ Ու հիմա էլ դա էլ իր հերթին առիթ կհանդիսանա, որպիսի Մերին երկար մտածի։ Հիմա պատրաստ է լինի երկու երեխաների մայր իմ նման գզգզված մազերով, մի խոսքով։ Մեր ջան, մենք ինձ թվում ա մի քիչ ուշ կգանք, տեղ ունենք գնալու։ Պաստորեն, ինչքան քո ուզածները անում ենք, տենց ա, բեյբիների ուզածները, որ անում են ամեն ինչ, իրանք ավելի են իրանց մամային, պապային ջղայնացնում, հա, տենց ա, տենց ա, Ռոբ, իջացրացած դեմքը տեսնեմ, տենց ա, Ռոբերտ, ես նեղացա քեզանից, մեկա չենք կարա ուրիշ ձև մեկ անում ենք նենց, ոնց որ իրանք են ուզում։ Ես ինձ ենքան լավ եմ զգում, ես կողմից Էլիզայանա, ես կողմից Մարիանա։ Նյայի, կուկու, ոնց ես, լավ ա իմ հետ, հայ, միան մամային բարևի, պաչիկ արա մամային, պաչիկ, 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 ջանա, ջանա, լավ ենք լի, ես էլ պատրաստ եմ։ Ռոբերտ, Էդգար, մոլոդեց Մերի, Ռոբ, հլի գնա հակարա, մամ բարի, բարի եսի, այ, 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 այ